Առողջապահության վարչությանը հանձնարարական համար 82՝ ներկայացնել տեղեկատվություն առողջապահական ծառայությունների կատարած աշխատանքների, շտապ բուժօգնություն ընկերության կողմից իրականացված կանչերի եւ զանգերի սպասարկման վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, մարտ ամսվա ընթացքում շտապ բուժօգնության ծառայության կողմից արձանագրվել է 180 վթար վրաերթ։ Տուժել է 194 քաղաքացի, ունենք 3 մահ։ Կանչերի ընդհանուր թիվը կազմել է 24430, որը նախորդ տարվա համեմատ նվազած է։ Մարտ ամսվա ընթացքում պատասխան է տրվել 56955 զանգի։ Զանգերի սպասարկման եւ աջակցման բաժնի հեռախոսահամարին ոչ մի բողոք չենք ունեցել։ Երևան քաղաքում գրանցվել է 645 մահ, ծնվել է 1506 երեխա, 772 տղա, 734 աղջիկ։ Ընտանիքում որպես 11-րդ երեխա ունենք ծնված մեկ տղա Շենգավիթ բժշկական կենտրոնում։ Պոլիկլինիկաներում հաճախումների թիվը աճել է 180,181։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի առողջապահության վարչության կողմից պարբերաբար կազմակերպվում են բժիշկների մասնագիտական հմտությունների եւ գիտելիքների կատարելագործմանն ուղղված կրթական ծրագրեր, որոնցից մեկը հերթական անգամ 25 թվականի մարտի 13-ին կազմակերպվել է Ավան առողջության կենտրոնում Ցավի բժշկական ասոցիացիայի հետ համատեղ խառը ցամային համախտանիշ թեմայով, որին մասնակցել են Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող բուժհաստատությունների ներզատաբաններ, թերապևտներ, նյարդաբաններ եւ ուռուցքաբաններ։ Մարտի 27-ը աշխարհում հռչակվել է որպես բուժման հանդեպ հակվածության բարելավման միջազգային օր եւ այդ նախաձեռնությանն է միացել Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչությունը։ Լաբորատոր Սերվեյ հայաստանյան ներկայության հետ համատեղ սկիզբ է դրվել մի նոր փոխհամագործակցության եւ միջոցառումը բացառիկ էր նրանով, որ մասնակցել են մասնագիտական համարյա թե բոլոր մասնագիտական ասոցիացիաները եւ սրտաբանների ասոցիացիան եւ ներքին հիվանդությունների եւ շաքարախտի, անոթային վիրաբույժների, ինչպես նաեւ շահագրգիռ բուժառուների հետ համատեղ է եղել։ Ծրագիրը ունենալու է շարունակական բնույթ։ Նպատակն է կրթել եւ լինել հետեւողական յուրաքանչյուր քաղաքացու առողջության պահպանման եւ բարդությունների կանխարգելման գործում։ Պարոն քաղաքապետ, քանի որ շտապ օգնության ձեր հանձնարարությամբ շտապ օգնությունում հետկանչ ներդրվեց եւ համարյա թե պրակտիկորեն չենք ունենում բաց թողնված զանգ եւ բողոք, նույնը ուզում ենք ներդնենք առողջության կենտրոններում, ուստի խնդրում եմ, եթե հնարավոր է, հանձնարարականի անունը փոխենք որպես առողջապահության վարչության ամենամսյա զեկույց։ Շատ բարի, այո, արդեն կարծում եմ վաղուց պետք է փոխեինք անվանումը, որովհետև որքան էլ որ տարօրինակ չէ, բայց ժամանակին մենք այդպիսի ժամանակներ ունեցել ենք, երբ որ մարդը զանգում էր շտապ օգնություն եւ կարող էր հասանելի չլիներ շտապ օգնությունը։ Հիմա նմանատիպ դեպքերը բացառված են, եկեք փոխենք արդեն նաև հանձնարարականի անունը։